Հայ ստեղծագործ միտքը բոլոր բնագավառներում էլ գտնում է ինքնադրսևորման յուրահատուկ ձևն ու կերպը։ Մասնավորապես առողջապահության ոլորտում բազմաթիվ նվաճումների ու հայտնագործությունների մեջ մեր օրերում հատկապես առանձնանում է մարդու իմունոհամակարգի ակտիվացման և ուժեղացման գերխնդիրը, որի անգամ մասնակի լուծումը բոլոր հիվանդությունների բուժման նախապայմանն է ու հիմքը։ Հայ գիտնականների ստեղծած Արմենիկում դեղամիջոցը հենց դրա վկայությունն է, փաստ, որ կարող է մեր Հայաստանի Հանրապետության առողջապահական համակարգի համար լուրջ բրենդ դառնալ ամբողջ աշխարհում։ Արմենիկումի ստեղծումը կատարյալ հեղաշրջում էր։ Աշխարհի մասշտաբով մեծ ճանաչում գտած դեղամիջոցը իր յուրահատուկ կառուցվածքի և ազդեցության շնորհիվ մարտահրավեր նետեց անբուժելի մի շարք հիվանդություններին, դառնալով ինքնատիպ հակազդող դեղամիջոց։ Դեղի կլինիկական փորձարկումները սկսվեցին 1988 թվականից Հայաստանում, Ռուսաստանի Դաշնությունում, Ուկրաինայում, ինչպես նաև Հնդկաստանում, Կոնգոյում, Զամբիայում և Լիբերիայում։ 2006 թվականից Արմենիկումը գրանցվեց նաև Ուկրաինայում, Ռուսաստանում և Հնդկաստանում։ 1998 թիվն էր առաջին անգամ, երբ որ հեղինակը դեղը բերեց Հայաստան։ Մոտավորապես 2 տարի տևեց ինտենսիվ աշխատանքներ կատարվեցին տարբեր գիտական հիմնարկներում և կլինիկական բազաներում, որտեղ գոյություն ունեին հատուկ մասնագիտացված լաբորատորիաներ և կենտրոններ։ Իսկ 99 թվականից հետո, հաշվի առնելով այն փաստը, որ միավ ձիհայի դեղերի գրանցման համար կարող է օգտագործել շատ ավելի կարճ և պարզեցված տարբերակ, թույլատրվեց կլինիկական փորձարկումներ անցկացնել Հայաստանում բնակվող միավ հիվանդների վրա։ 99 թվականին մեծ ջանքերի գնով հայտնաբերեցին 3-4 հիվանդ, որոնք իրենց ցանկությունը տվեցին մասնակցելու կլինիկական փորձարկումներին, և 99 թվականից 2000 թվականը ընկած ժամանակահատվածում նրանց թիվը մոտավորապես հասավ մինչև 15-20-ի։ 15-20 հիվանդների մոտ բավական լավ արդյունք ստանալուց հետո կլինիկական փորձարկումները սկսեցին ավելի շատ տարածվել, ընդգրկելով ոչ միայն Հայաստանի, այլև նաև արտերկրի և մոտակա մեր հարևան երկրների հիվանդների։ 2001 թվականին փորձեցինք առաջին անգամ ամփոփել տվյալները, թե Արմենիկումը միավոր հիվանդների մոտ ինչ կլինիկական արդյունավետություն է ցուցաբերում։ Եվ 2001 թվականին ամփոփելով տվյալները պարզվեց, որ դեղը հստակ ցուցաբերում է որոշակի ակտիվություն և արտահայտված անվտանգություն, և իր արդյունավետության հիմնական կողմերը դա իմուն համակարգի վիճակի կտրուկ բարելավումներ, հիվանդների կյանքի որակի կտրուկ բարելավումը և որոշակի այսպես կոչված օպորտունիստական ինֆեկցիաների սահմանափակում։ Այնուհետև սկսեցինք ավելի ծավալել մեր հետազոտությունները պարզելու համար, թե խիստ որոշակի, ասենք, պարամետրեր, որոնք նման հիվանդների մոտ ըստ միջազգային ստանդարտների պետք է փոփոխության ենթարկվեն, փորձեցինք դրանք իրականացնել օգտագործելով ավելի վալիդացված մեթոդները և հավորոք համապատասխանում միջազգային ստանդարտներին։ Եվ պարզվեց, որ այո, իրոք որոշ հիվանդների մոտ դեղը ցուցաբերում են նաև իմունախթանիչ, այսինքն CD4 բջիջները, որոնք տուժվում են այդ հիվանդաշնակ, նրանց աճը է նկատվում հիվանդների մոտ, և հակառակը վիրուսի քանակությունը, այսպես կոչված վիրուսային ծանրաբեռ նվազությունը խիստ որոշակի հիվանդների խմբում սկսում է նվազել։ Այնուհետև ստացված տվյալները ամփոփելով փորձեցինք Արմենիկում դեղը գրանցել արդեն Հայաստանի սահմաններից դուրս։ Եվ 2001-ից մինչև 2006 թվականը ընկած ժամանակահատվածում նա գրանցվեց մի շարք երկրներում, նա առաջին աֆրիկյան որոշ երկրներում, Հնդկաստանում, հետո Ռուսաստանում, Ուկրաինայում։ Երբ որ Ռուսական Ֆեդերացիայում քննարկում էր Արմենիկումի գրանցման խնդիրը, նրանք հարց դրեցին կրկնել հակավիրուսային և իմունոմոդուլացնող ներգործությունը, արդյոք այն նյութերը, որոնք մենք ներկայացրել ենք, դրանք կրկնվող էքսպերիմենտներ են փորձելը, որը կապացվում նաև իրենց մոտ։ Եվ Ռուսաստանի Հանրահայտ Վիրուսոլոգիայի ինստիտուտում
հետազոտվեցին Արմենիկումի հակավիրուսային ազդեցությունը, լրիվ հաստատվեց մեր կողմից ստացված տվյալները, ըստ որում նաև ջահի վիրուսի նկատմամբ, և երկրորդը նաև մնացած վիրուսների, այդ թվում և գրիպի վիրուսի նկատմամբ, իսկ իմունաբանության ինստիտուտում նույնպես հաստատվեցին այն տվյալները, որոնք ստացվել էին մեզ մոտ Հայաստանում. Եվ հետևաբար փաստորեն Արմենիկումի երկու լծակների վրա է ներգործում հիվանդության, ուրեմն ախտածնաբանական երկու լծակներ, առաջինը հենց բունիսկ վիրուսի վրա, որը զարգացնում է այդ հիվանդությունը, և երկրորդը բարձրացնում է օրգանիզմի պաշտպանողական ֆունկցիաները, քանի որ նա ակտիվացնում է, մոդուլացնում է, այսպես կոչված իմունային համակարգի գործունեությունը, ակտիվանում են Տ լիմֆոցիտները, և որի հետևանքով ուրեմն ստացվում է այսպես կոմպլեքս ներգործություն։ Ի տարբերություն բազմաթիվ դեղորայքային ձևերի, որոնք բացասական ազդեցություն են ունենում այլ օրգան համակարգերի վրա, Արմենիկումը բացառապես չի վնասում մարդու առողջությանը։ Հայաստանում և Սանկտ Պետերբուրգում վերջին տարիներին կատարված կլինիկական փորձարկումների արդյունքները վկայում են, որ Արմենիկումը ներազդում է բացիլների կայուն ձևերի վրա և չի վնասում առողջ բջիջները։ Բազմաթիվ առաջատար մասնագետներ փաստում են, որ Արմենիկումի նման իմունային մոդուլյատոր այսօր աշխարհում գոյություն չունի։ Ես կուզենայի հեռուստադիտողներին մեկ անգամ ևս ասել, որ այս դեպքը շատ լայն փորձարկումներ է անցել ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ երկրներում, և փորձարարական, և կլինիկական, և բոլոր պարագաներում այն արդեն պաշտոնապես գրանցվել և ընդունվել է մի ամբողջ շարք երկրների կողմից, այդ թվում է Ռուսաստանի, որի մի քանի ներկայացուցիչներ, ոչ Ռուսաստան, այլ մի քանի անհատ գիտնականներ ամեն կերպ ուզում էին ապացուցեն, որ Արմենիկումը դա արդյունավետ միջոց չի, դա այդպես խոսակցություն է, և այլ, և այլ, և այլ, մեզ համար դա բարոյական և նույնիսկ իրավական մեծ հաղթանակ էր, երբ որ Ռուսաստանը գրանցեց, նա հենց այնպես չգրանցեց, անցկացրեց կլինիկական փորձարկումներ Ռուսաստանի ամենաառաջատար վարակիչ հիվանդությունների ուրեմն գիտական կենտրոնում, և այդ բոլորի հիման վրա կատարվեց տեղի պաշտոնական գրանցումը։ Արմենիկում պրեպարատը ունենալով նման հակաբորբոքային, հակամիկրոբային, հակասնկային և ընդհանուր բարերար ազդեցություն նաև իմունսի համակարգի ակտիվացիայի, ի տարբերություն մյուս աշխարհում հայտնի պրեպարատների, չունի նախ ամենակարևորը, միկրոբների կողմից կայունություն, անընկալություն չի զարգանում յոդի պրեպարատ Արմենիկումի հանդեպ։ Հաջորդը, Արմենիկումը չունի կողմնակի ազդեցություններ։ Կողնակի ես նկատի ունեմ այ հայտնի անտիբիոտիկները մեզ բոլորը, որ օգտագործում են, ունենում են կողնակի ազդեցություններ մյուս օրգան սիստեմների վրա, ոչ ցանկալի ազդեցություններ, չունի Արմենիկում նման կողնակի ազդեցություններ։ Այսինքն կարելի ասել, որ լրիվ անվնաս է օրգանիզմի համար Արմենիկում պրեպարատը, և չունի այդպիսի կողնակի ազդեցություններ, որը բնորոշ է շատ ուրիշ պրեպարատների։ Արմենիկումի քիմիական կազմը բաղադրատար է, այն պարունակում է յոդ, կալիում, լիթիումի քլորիդ, սինթետիկ ջրալույծ պոլիպներ, մոնո, օլիգո և պոլիսախարիդներ։ Ֆիզիկաքիմիական ցուցանիշներով Արմենիկումը աղերի և ցածրամոլեկուլային օրգանական միացությունների կոլոիդապոլիմերային ջրային լուծույթ է։ Արմենիկումն ունի հակավիրուսային, այդ թվում հակառետրովիրուսային, հակամանրեային և իմունոխթանող ազդեցություն, օժտված է մանրեասպան հատկության լայն ոլորտով։ Հաստատվել է դեղի վիրուսային ազդեցությունը ԴՆԹ և ՌՆԹ պարունակող վիրուսների նկատմամբ։ Տեղնարկելակում է գրիպի, պոլիմելիտի, սովորական հերպեսի, բազմապատվաստուկի վիրուսի ռեպլիկացիան։ Հայտնաբերվել է նաև դեղի մարդու B և C լյարդաբորբի հակագենների նշիչների պարունակությունը պակասեցնող ունակությունը։ Այսօր էլ տեղագործության ոլորտի հայկական հրաշքը համարվող Արմենիկումը լայն կիրառում ունի ինչպես մեր, այնպես էլ արտերկրի սահմաններում։ Յոդը որպես հականեխիչ պրեպարատ օգտագործում է շատ վաղուց, և այսպիսի միտք կար ստեղծել յոդի այնպիսի պրեպարատ,
որևէ հնարավոր լինի ներիրակային ներմուծել օրգանիզմ կամ խմելու ձևով, որը պահպանի բոլոր յոդի հատկությունները, այսինքն հակամիկրոբային, հակավիրուսային, հականեխիչ ազդեցությունները պահպանի օրգանիզմում, բայց լինի նաև ոչ թունային։ Այդ հիմնական միտքը ստեղծելու պրեպարատի սա էր, և մեզ Հայաստանում հաջողվեց ստանալ այդպիսի պրեպարատ, և այդպիսի հզոր պրեպարատ ունենալ դա նշանակում էր ունենալ հզոր մի զենք պայքարելու այնպիսի հիվանդությունների դեմ, որոնք ունեն վիրուսային, միկրոբային ծակում և միաժամանակ օրգանիզմի իմուն սիստեմի կանոնավորման մեծ հնարավորություն ունեցող պրեպարատը։ Այս պայմաններում ստեղծվեց Armenicum պրեպարատը, որը հաջողությամբ օգտագործվում է արդեն շուրջ 15 տարի Armenicum բժշկական կենտրոնի ստեղծման հետ կապված։ Այսինքն մեր կենտրոնը հիմնականում գործում էր որպես առաջին ինֆեկցիոն հիվանդանոց, հետո ձևափոխվեց որպես Armenicum բժշկական կենտրոնի, որտեղ իրականացվեցին Armenicum պրեպարատի կլինիկական փորձարկումները բոլոր էտապները։ Armenicum-ի հանդեպ հետաքրքրությունն այսօր էլ արդիական է։ Armenicum դեղամիջոցի կիրառման շրջանակներին տեղում ծանոթանալու նպատակով ուշագրավ էր Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Դերենիկ Դումանյանի այցելությունը Armenicum կենտրոն։ Առավել մանրամասնորեն իրազեկվելով դեղամիջոցի հատկություններին, քիմիական բաղադրությանը, առավելություններին, առողջապահության նախարարը հանձնարարեց ստեղծել մասնագիտական հանձնաժողով, ամփոփել մինչև այժմ արված հետազոտական ու կլինիկական բոլոր փորձարկումների արդյունքները, դրանք համեմատել դեղի միջազգային շուկայում առկա համանման դեղամիջոցների հետ և կազմել հստակ ծրագիր ու գործողությունների ժամանակացույց։ Առաջարկվեց նաև Armenicum-ի հետագա գիտական հետազոտություններն ու կլինիկական փորձարկումներն իրականացնել որպես հակավիրուսային և իմունոկարգավորիչ միջոց։ Շատ է դուր գալիս, որպես դեղը առաջերտին հակավիրուսային պրեպարատ։ Այսինքն հակավիրուսայինի տակ մենք շատ բաներ կարող ենք տեղավորել, այդ թվում հեպատիտ C, այդ թվում ուրեմն գրիպի տարբեր ուրեմն ենթատեսակները, այդ թվում ուրեմն միավ վարակները և էլի շատ բաներ, և մյուս կողմից էլ իմուն համատարկը խթանող որպես պրեպարատ։ Այս երկու գաղափարով, որ մենք առաջնորդվենք, այս երկու գաղափարի վրա ֆիքսվենք ու այս երկու գաղափարի վրա մենք փորձարկումներ անցկացնենք, արդեն են հիվանդությունները սրա մեջի բանի մեջ կգրվի, թերթիկի մեջ կգրվի, և ոչ թե մենք առանձին-առանձին կասենք, մենք ուրեմն հեպատիցել ենք, մարդկանց մոտ բան առաջանում, մենք պետք է հիմնավորումը բերենք ուրեմն ախտաբանական տեսքից և ընդհանուր ֆունկցիոնալ կարգավորման տեսքից, ու կարծիքով։ Ճիշտ։ Ուրեմն անպայման ինձ պետք է նաև տեղեկատվություն, թե ամբողջ աշխարհում էլ ինչ նման պրեպարատներ կան, ակա վիրուսային և իմուն համակարգը տտանող։ Ես պետք է բոլոր պարամետրերը Թովչանի խնդրեմ իրար կողք դնի ու ինձ ասի մեր Armenicum-ի առավելությունները, մեր Armenicum-ի թերությունները, մեր Armenicum-ի, չգիտեմ, ուրեմն հավասարությունը կամ մյուս բոլոր բաղադրիչները ոնց է։ Երկրորդը, ուրեմն մեր բոլոր աշխատանքների մեջ սրանից հետո պետք է Armenicum օգտագործել։ Կենտրոնացված գենոմներ կլինի սա, չգիտեմ, կենտրոնացված բաներ կլինի, բերեք դասենք ոչ հիվանդ բաների շարքին ենք դասում, ինչ պրեպարատների գենոմների մեջ ենք սա իրականացնում, դնենք։ Մտածենք արդեն այդ սպեղանիների գաղափարը, սա շատ լավ գաղափար է, և հատկապես որ մենք ունենք նաև պարկերախոցերի դեմ բուժման հարցեր, ունենք վերկերի հետ կապված ուրեմն արդյունքներ, բերեք մտածենք այս ուղղությամբ ոնց ենք անում, որ օգնենք։ Պետք է հետևողական քայլ առաջ գնանք, և բնականաբար մի հատ նայեք, թե ինչ պարտնյոր երկրներ ունենք, որտեղ կարող ենք ելի կլինիկական հետազոտություններ անցկացնել։ Որպեսզի սա ավելի հավաստի լինի, մեզ պետք կլինի որոշ երկրներում ևս այս փորձարկումները դնել։ Բնականաբար մեր երկիրը պետք է այս տեղերի գործածությունը մեծացնի, որպեսզի մյուս երկրներն էլ բանանեն, ասում են՝ հա լավ, դուք արել եք, դուք հնարել եք, դուք չեք օգտագործում, մեզ էլ ասում եք, մենք էլ գրանցենք, առենք, կամ չգիտեմ ինչ։
Ուրեմն բերենք այս Արմենիկումի հետ կապված աշխատանքները արագացնենք։ Արմենիկումի յուրօրինակ բաղադրության եւ բացառիկ հատկությունների հանդեպ օրեցօր ընդլայնվող հետաքրքրության շրջանակն ու առողջապահության ոլորտի միջազգային հանրության ուշադրությունն ինքնին խոսում է, որ արտասովոր այս դեղամիջոցն իր տեսակի մեջ աննախադեպ է։ Տեղաձևը ժամանակի ընթացքում նոր դրսևորումներ է գտնում։ Հաջող քնություն է բռնել նաև Արմենիկումի քսուկը, որպես բաց վերքերի սպեղանի։ Այսօրվա մեր ձեռքին գոյություն ունեցող դեղը և նրա հիման վրա ստեղծված դեղաձևերը, սրանք երեքն են այսօրվա դրությամբ, սա ինֆուզիոն ներարկման համար կոնցենտրատն է հեղուկ վիճակում, Արմենիկում այսպես կոչված քսուկը կամ ավելի ճիշտ պաստան է և նրա կապսուլները։ Այս դեղաձևերը երեքն էլ կարող են շատ լայն կիրառում ունենալ այսօրվա պրակտիկ առողջապահության հիմնական հետևյալ ոլորտներում։ Դե առաջինը, որը որ արդեն տարիներով, տասնյակ տարիներով արվել է կլինիկական փորձարկումները եւ արդեն մեր ստացած արդյունքների հիման վրա կարող ենք փաստել, որ միավ վարակի ժամանակ ռեպարատը կարող է լինել էֆեկտիվ եւ անվտանգ։ Երկրորդ ամենակարևոր կիրառման ոլորտը դա հեպատիտ C-ով վարակված հիվանդների բուժումն է։ Երրորդ ամենակարևոր ուղություններից մեկը նոր ստեղծվող կամ հայտնաբերվող ավելի ճիշտ կլինի վիրուսային վարակների, այդ թվում նաև գրիպի նոր տարատեսակների և նրանցով պայմանավորված սեպսիսների բուժումը։ Չորրորդը դա մաշկի, պիոդերմիայի, թարախային, խոցային հիվանդությունների բուժման ժամանակ և շատ հետարքիր նաև զարգացում կարող է լինել սիստեմային հիվանդությունների բուժման, որոնք ուղեկցվում են աուտոիմուն, այսինքն իմուն համակարգի խանգարման շնորհիվ։ Ես կարծում եմ, որ հետագայում մեր բոլոր հետազոտությունները պետք է գնա այս ուղությամբ և արդեն սկսվի կոնկրետ որոշակի հիվանդների խմբերի բուժում։ Еще 10 лет назад, даже больше, мы начали работы по изучению препарата Арменикум у определенного контингента больных, у больных с очень тяжелым заболеванием, системной красной волчанкой, заболеванием, которое чаще всего встречается у молодых, работоспособных женщин детородного возраста, и нам очень хотелось помочь им в их лечении. 10 лет назад было взято в исследование всего 22 больных, и мы получили обнадеживающие результаты, которые позволяли нам надеяться на то, что препарат в дальнейшем будет включен в комплекс лечения этого заболевания. А основной задачей было достижение более быстрой индуцированной ремиссии. И мы надеялись, что этот препарат позволит уменьшать дозу глюкокортикостероидов, а это очень серьезные препараты у этих больных. У 15 больных из этих 22 мы получили прекрасный результат, и нам это удалось. К сожалению, в дальнейшем по различным причинам, не зависящим от нас, эти исследования были прерваны, они не продолжились, но сейчас вновь затеплилась надежда, что нам удастся провести новые на основе четких протоколов, которые соответствуют всем международным стандартам, для того, чтобы иметь результаты, которые мы можем представить медицинской общественности и получить, в общем-то, тот результат, который мы хотим. Основная задача наша – это помочь нашим больным в их лечении. Գիտական հասարակության ուշադրության կիզակետում հայտնված Արմենիկումի վերաբերյալ աշխարհի բազում հայտնի ամսագրերում զետեղված հայտնի հոդվածները ևս փաստում են դեղի յուրատիպության և հրաշագործ հատկությունների մասին։ Ուշագրավ են հատկապես արտերկրի հայտնի հեռուստաշոուներում կազմակերպված քննարկումները Արմենիկումի հիմնադիր Լևոն Գևորգյանի մասնակցությամբ։ Да, есть у нас и чуды, то есть связано именно, связано со СПИДом. Мы провели очень серьезную клинику, препарат у нас зарегистрирован в России. Вы когда-нибудь, да, скажите, да, излечили человека от СПИДа? Да. Хоть одного? Как,
Это что за разговоры? Как вот одного? Именно от СПИДа. От СПИДа, именно от СПИДа, от диагноза, который сегодня существует. То есть мое ощущение, что СПИД – это неизлечимое смертельное заболевание, оно устарело. Вы это понимаете, поры до времени мы все смертельны. Это же чудо, вам сказали. От чего умрем, это не важно. Но нет, это очень важно, от чего мы умрем, от СПИДа или от старости, вы меня простите. Лучше от старости. От СПИДа тоже до старости доживаем. Извините, вот тут был вопрос, где-то опубликованы ваши? Конечно, конечно, в международных журналах, российских журналах. Նման հզոր տեղամիջոցի ստեղծումը այն էլ մեր փոքր հանրապետությունում իհարկե պետք է մեծ աղմուկ բարձրացներ եւ բնավ էլ անսպասելի չեն խոչընդոտներն ու սուտ ասեկոսենները դրա հերթական ապացույցներ Կալեսնիկովի մահվան մասին տարածված լուրը Да у меня хорошо как у тебя Коля А у меня тоже всё хорошо Громко говори пожалуйста мне плохо слышно А, у меня тоже хорошо все. А что газеты пишут? А газеты пишут, что умер уже. Արմենիկում այսօր որպես հակավիրուսային եւ իմունոկարգավորիչ հզոր միջոց պայքարի լուրջ մարտահրավեր են ետում հատկապես արդիական հիվանդություններին։ Այն հաջողությամբ կիրառվում է միա վարակի եւ ձիահի, հեպատիտ C-ի, սեպսիսի, հերպեսային վարակի, կարմիր գայլախտի, պիոդերմիայի, կանդիդոզի, սուր եւ քրոնիկ վերին շնչուղիների հիվանդությունների, ինֆեկցված վերքերի, դիսբիոզի, ստամոք սաղիքային տրակտի խանգարումների եւ այլ հիվանդությունների բուժման ժամանակ։ Ինչ է Արմենիկումը իրանից ներկայացնում որպես դեղորայք, հա՞։ Սա բավականին հետարքիր պրեպարատ է իր կառուցվածքով եւ ընդհանրապես իր գաղափարով ստեղծման։ Գաղափարի հիմքում հետեւյալ իմաստն է. ստեղծել մի դեղորայք, որը որ հնարավորության սահմաններում ամենահայտնի միկրոբային եւ վիրուսային պաթոգենները կարողանա ոչնչացնել ոչ սպეციფიկ ճանապարով։ Այսինքն չստեղծել որոշակի միկրոբի համար հատուկ իր վրա ազդող պրեպարատ, մյուսի վրա իր վրա, այլ ստեղծել մի պրեպարատ, որը կարողանա ամբողջ պաթոգեն, այսինքն ախտածին հիվանդություն առաջացնող միկրոբների եւ վիրուսների վրա ազդել եւ ճնշել կամ ոչնչացնել օրգանիզմը։ Սա առաջի գաղափարն էր։ Երկրորդ գաղափարը նա էր, որ ինչքան հնարավոր է, այս պրեպարատը պետք է լինի օրգանիզմի համար համատեղելի։ Եվ որպես մոդել մենք վերցրեցինք ստեղծման ժամանակ մարդու արյան մոդելը, պրեպարատի տվեցին որոշակի ֆիզիկոքիմիական այնպիսի հատկություններ, որոնք շատ ավելի հատուկ են մեր արյան ֆիզիկոքիմիական կոլոիդային կառուցվածքի։ Սա երկրորդ մեր գաղափարը, եւ երրորդ գաղափարը սա արդեն պրեպարատի կազմի հետ կապված խնդիրներն էին։ Որպես ակտիվ միացություններ պրեպարատի մեջ ընտրվեց յոդը, որը հայտնի է որ իր լայն սպեկտրով հակամիկրոբային ակտիվությամբ եւ որպես կրող նյութ, որ իր վրա կարող է միացնել յոդի ակտիվ ձևերը, ընտրվեց դեքստրինները։ Եվ ստեղծվեց կոմպլեքս պրեպարատ, որ իրենից ներկայացնում է յոդ, դեքստրին եւ որպես այս պրեպարատին ավելի ստաբիլություն եւ ավելի կենսամաչելիություն ապահովել, ավելացվեց լիթիումի իոնները։ Եվ արդյունքում ստացանք պրեպարատ, որը առաջինը ունի հակամիկրոբային լայն սպեկտրով ակտիվություն, երկրորդը օրգանիզմի համար ինքը հանդիսանում է համատեղելի, քանի որ իր ֆիզիկական եւ քիմիական հատկություններով շատ նման է արյան, երրորդը սա ունի լայն սպեկտրով իմունամոդուլացնող ակտիվություն եւ ամենակարևորը չորրորդը կարող է ազդել ներկենտրոնական նյարդային համակարգի վրա։ Սա հիմնական պրեպարատի ստեղծման գաղափարն էր եւ ամենահետաքրքիր փաստը կանանում, որ այս պրեպարատը համարվում է օրգինալ, չկա նման որևէ մի անալոգ ամբողջ աշխարհով մեկ եւ այս պրեպարատների խումբը երևի իրենից կներկայացնի ամենա պրոգրեսիվ պրեպարատների մի ամբողջ ընտանիքի ստեղծման նախատիպ, որի սկիզբը հանդիսանում է
հայկական գիտությունը, այսպես ասենք, եւ բժշկագիտությունը հատկապես։ Ես նշեցի, որ Armenicum preparat-ը ունի բարերարազեցություն վիրուսային հեպատիտների ժամանակ, մեծամասամբ մեր հիվանդները ունեն վիրուսային C հեպատիտ։ Եվ մենք իմի բերելով մեր տվյալները տեսանք, որ Armenicum-ի դեպքում վիրուսային հեպատիտ C-ի ժամանակ նկատվում է վիրուսի քանակի իջեցում, զգալի իջեցում, նկատվում է նեկրոբորբոքման իջեցում, ինչ է նշանակում, դա վիրուսային հեպատիտ C-ի ազդեցությունն է լյարդի բջիջների բորբոքային պրոցես առաջացնելու վրա, որը Armenicum preparat-ի վրա նկատեցինք բավականին կարճ ժամանակում նորմալացում այդ բորբոքային պրոցեսի։ Ունի որոշակի նաև իմուն սիստեմի խթանման էֆեկտ, որը նույնպես շատ կարևոր է վիրուսային հեպատիտների ժամանակ։ Այսպիսով հեպատիտ C-ի դեպքում Armenicum-ի կիրառման տվյալները մենք կարող ենք գնահատել այսպես. բարերար ազդեցություն վիրուսի քանակի իջեցման, հնարավոր է մինչև զրոյի հասցնել վիրուսի քանակը, նեկրոբորբոքման լրիվ վերացման, իմուն համակարգի խթանման, որը բերում է հիվանդների ընդհանուր վիճակի զգալի լավացման։ Այսօր առողջապահության ոլորտում մեր երկրի բրենդը համարվող Armenicum-ն իր հրաշագործ հատկությունների և արդյունավետության շնորհիվ աշխարհին հերթական անգամ ապացուցում է հայի աստվածատուր մտքի զորությունը, իսկ յուրաքանչյուր լավ գաղափար հանրային դառնալու համար դժվարին ճանապարհ է անցնում։ Ուստի Armenicum-ի ճանաչումն ու ավելի մեծ շուկաներ նվաճելը պետք է դառնա ինչպես մեր պետության, այնպես էլ հայերիցս յուրաքանչյուրի գերնպատակը։